հոր եւ որդվո եւ օգուն սրբո ամեն աշխատե որ աստուծո աչքին ըլլաս այնպիսի մշակմը որ իր գործերուն համար ամջնալիք բան մչունի որպես մեկը որ ուղիր գերբով կուսուցանե աստուծո ճշմարիտ պատգամը այսօրվան ճաշու ընթերցված եմ առնված այս սրդարուչ եւ իմաստալից խոսքերը սիրելի ավանդացիաններ այսօրվան մեր խորհրդածության արարգան դարձնենք Հորդորական հրահանգալից եւ ինչու՞ չէ նաեւ որպես խրադական մնե մեր բոլորին ուղված Բողոս Արաքյալի կողմէ այն Արաքյալին որ իր կյանքի ընթացքին զանազան տեսակի վերիվայրումներ ելևէջներ ունեցավ եւ իր ավարդին իր ճշմարիտ քրիստոնյա գոչումին հավատքին ապավինելով կարողացավ մեր տիրոջ Հիսուս Քրիստոսը թավանին եւ բնականաբար ինչպես մեր Տեր Հիսուս Քրիստոս իր երկրավոր արակելության ընթացքին միշտ կքարոզեր իր աշակերտներուն իր արակյալներուն նույնպես ալ Բողոս Արաքյալ ունեցավ իր կողքին գտնվող ուսուցիչներ, աշակերտներ, այնպիսի մարդիկ, որ իր կողքին ընկան, եւ այսօրվան այս նախատասությունը, որ ինք գուղե Դիմոթեոսին գուղե, իր աշակերտներեն մեկներ, եւ բնականաբար ոչ միայն իրեն գուղե այդ խոսքը, այլ բնականաբար երբ գուզե այդ խոսքը Դիմոթեոսին ուղել նաև գուզե իր ժողովրդին հասկացնել Փամը արդահայտությունը սիրելիներ որ բնականաբար երբ այդ ժամանակ Պողոս Արաքյալ արդասանեց այսօր եւս մեզ մեի յուրաքանչյուրին նույն բարերն են որ գուքան ասելու Աշխատեցեք ըլլալ Աստուծո աչքին այնպիսի մշակներ, այնպիսի անոթներ, ընդիր անոթներ, որ ձեր եւ մեր գործերուն համար ամջնալիք բան չունենանք, որպես մեկը, որ ուղիղ գերբով կուսուցանե Աստուծո ճշմարիտ պատգամը։ Բնականաբար Մարդ արարածը իր կյանքի մեջ իր հևքոտ վազքին արևտուրին իր գործերուն մեջ բնականաբար կյանքի նավարկություններով կսպաղի գործե իր ընտանիքին իր անձին իր ամբողջ քերտաստանի նավը այնպես մնավարկել որ մեկ ծայրեն մույս ծայրը հասնի այդ խոսքով ավելի ոչ փոխաբերական իմաստով ասենք բնականաբար ամեն մարդ գուզե իր գադարյալը անել իր կյանքի մեջ իր գործերուն մեջ իր ըրած բոլոր արարքներուն մեջ ու մանավանդ իր կյանքի նպատակը երբ դրած է բանը գադարել ու հասնել գուզե ամեն ինչ խաղաղության ու սիրով լա եւ բնականաբար անոր համար աղոթ կբարձրացնե որ ով ասված ինձի ուժը դուր կարողությունը դուր որպեսզի իմ նավս հասնեմ իմ նավահանգիստս այն նավահանգիստը որ ինք կուզեր եւ բնականաբար այդ ձովում մեջ Երբ անցմը գուզե լողալ եւ այդ ծովում մեջ բնականաբար երբ խորության մեջ կմտնեն շատ անգամներ գխիղտվինք
շատ անգամներ այնպիսի բարականերու մեջ կգտնվինք, որ այդ զովում մեջ գուզենք, որ մեկը մեզի ազատ է, մեկը մեզի փրկե, մեկը մեզի ցայմ մտա, որ եկա եւ քեզի պիտի օգնեմ։ Եվ շատ անգամներ այդ ցայնը կլսենք մեր նմանեն, մեր հարազատներեն, մեր թրացիներեն, մեր ազգականներեն, եւ ինչու՞ չէ նաեւ ավելի իրաբաշ ըլլալով գուզենք լողալ եւ չենք լսեր այնպիսի խոսքեր, այնպիսի բարեմաղթություններ, որպեսի մեզ նաեւ այդ զովուն մեջ են մեկը ազատ է, գխեղտվինք, գերթանք անոր մեջ, բայց բնականաբար այդ խեղտումին մեջ ճիշտ է, որ մեր հավատն իսկ գործընծնենք, բայց չենք անդրադառնար, որ մեկը գա, որ այդ ծովու մեջ կգտնվի, երբ ծովեն դուրս ելնենք, նաև այնտեղ կգտնվի, ուր որ երթանք մեր հետն է, չենք անդրադառնար, եւ երբ խեղտումի վերջին վայրկյանին կհասնինք, անմիջապես իր ձեռքը կերկարե ու գսե, թերահավատ, ես եմ, մի վախնար, եկա եւ քեզի պիտի օգնեմ։ Եվ ով էր այդ մեկը, եթե ոչ Քրիստոս սիրելիներ, երևակայեցեք այս բանում, երբ դգարության մեջ կգտնվիք, երբ ոյևէ մեկ բանի մեջ կգտնվիք, որ պետք ունի գարիկը գսկակ մեկումը, որ օգտակարը լա, եւ ձեր դիմաց գտնվող հոծ բազմությունը, հավատացյալներ եւ ոչ հավատացյալներ, դեսնեն, որ դուք կխեղտվիք եւ չեն օգներ, հաբաուր մնաց Քրիստոս, որպես Աստված, որպես Փրկիչ, ամեն բան կմոռնա, այդ հոծ բազմությունը կմոռնա, ինչպես որ ավետարանական հատվածը գսե, 99 ոչխարները կմոռնա, եւ այդ մեկին եթե վեն կուզե երթալ, ինչու՞, որովհետև այդ մեկը փրկելը ավելի կարևոր է, քան 99 ոչխարները, որոնք արդեն իր փրկության համար աղոտ կբարձրացնեն։ Անոր համարալ Բողոս Արաքյալ իր աշակերտներուն իր խոսքը գուղե, որ ձեր կյանքին մեջ ամեն տեսակ վերիվայրումներ ու կողքին նաև փնտրեքս Քրիստոս, թավանիքս Քրիստոս որպես Փրկիչը, ու մանավանդ որպեսի այդ բոլորը լան, աշխատիք ձեր գործերը այնպես մանել, որ ուր որ երթակ հպարտությամբ ասեք, որ այդ գործերուն, արած գործերուս համար ամջտալիք բան չունենամ, բայց վստահաբար բոլորս ալ անխդիր ամջտալիք այնպիսի բաներ ունիք մեր դիրոջ առջև ներկայացնելիք, որ շատ անգամներ չենք ուզեր աշխատիլ եւ չենք ուզեր այնպես մնել, որ նույն այդ ուղիղ ճանապարհենք անենք, ուսուցանելու ճանապարհենք անենք, Աստուծո ճշմարիտ պատգամը փոխանցենք, եւ այդ Աստուծո ճշմարիտ պատգամը փոխանցելու դեղ ուրիշ մանր մունր վեճ վիճաբանություններու եւ կամ ըստի ըսավներու կողքին գուզենք փնտրել ըստ Քրիստոս, գսենք, թե այս մանր վեճ վիճաբանություններու մեջ Քրիստոսի ներկայությունը ուր է, բայց չենք անդրադառնար, որ այդ վիճաբանությունները մենք է որ կստեղծենք, այլ ընտակարակը առողջ քննադատությամբ եւ ամենայն սիրահոժար կերպով մեր կյանքը, մեր ամբողջ ունեցվածքը, ամեն բան մեկ դիտնելով պետք է անդրադառնանք, թե մենք ուր կգտնվենք։ Հայերին առջև շատ անգամներ մարդիկ կտեսնեք, որոնք հայերին դիմաց կգանքնին եւ գարձեք մինակնին կխոսին, եւ մենք երբ տեսնենք, անմիջապես կսենք դժպախտաբար, այս անձը գարձեք խենթ մնե,
բայց չենք անդրադառնալ, որ այդ անձը գերեւի կուզե խոսիլ իր անձին հետ, ինք իր անձին հայելիին դիմաց գանելով, թե ով է ինք, արդյոք ինք զինք կճանչնա, արդյոք ինք զինք, որ Աստուծո ստեղծագործությամբ պլեցված անձ մնե, կճանչնա, եւ մենք գսենք, նայեցեք, մինակը կխոսի, փառք Աստծո, ես մինակը չեմ խոսի, գսենք, բայց սիրելիներ, բաղն է, առիթն է, որ առանձնանանք, մինակնից խոսինք եւ այդ մինակության մեջ, առանձնության մեջ փնտրենք մեկը, որ ինքևս մեզի կուզե խոսին, եւ այդ մեկը ոչ թե ծեր նմանը գլա, այլ ըստ Քրիստոս է, որ պիտի խոսի ձեզ։ Ձեր մեջ են, ինչ որ պիտի խոսիք, ձեր շրտներեն, ինչ որ պիտի ելե, թող անեց չելե, այլ ընդհակառակը, անուշ լեզու, քաղցր փարփարով այնպիսի բաներ ասեք, որ ինքնապերապար, այս անգամ ձեր սրտին, հոգին մեջ, ըստ Քրիստոս առավել եւս քաղցրանա։ Եվ աշխատեցեք ամեն մեկս ըլլալ այնպիսի մշակներ, Աստուծո ընդիր զավակներ, որ ինչ որ մենք կուզենք, չէ որ այդ մեկը հաջելի պիտի լա, ինչ որ Աստված կուզե, Աստուծո հաջելի պիտի լանք, եւ ոչ թե մարդոց։ Մարդիկ ինչ կսեն մեր մասին, ձեր մասին, Աստուծո մասին, անոր մասին, մեզ պիտի չհետաքրքրե, այդ ընդհակառակը մեր գործերն են, որ պիտի փաստեն, եւ այդ գործերու մեջ մենք անձնապես, որպես անձնավորություններ, պիտի չհպարտանանք, այդ ընդհակառակը համեստությամբ, խոնարհությամբ ամեն բան պիտի անենք, որպեսզի մեր աշխատանքը իր ավարտին հասնենք, եւ երբ իր ավարտին հասնենք, եւ ամենայն բծախնդրությամբ ու նախանձախնդրությամբ կատարենք այդ բոլորը, վստահ եղեք, որ Պողոս առաքյալ եւ Տիմոթեոսին ասավ այդ խոսքը, նույնը նաեւ մեզի գսե, աշխատե, որ ըլլաս այնպիսի անոթմը, որ ամջնալիք երես բան չունենաս, որպեսի միայն ու միայն Քրիստոսի ավետարան կարոզես։ Բնականաբար այս բոլորը, այս բոլոր բաները մարդ անհադինավար դժվար բաներ են, բայց անկարելի բան չկա, ամեն բան կարելի է, մեր ձեռքն է, մենք բոլորս եթե ուզենք գնենք, բայց եթե չուզենք, դժբախտաբարան չենք ուզեր, որ մնենք, եթե ուզենք գնենք, բայց եթե չուզենք, նույնիսկ շատ անգամներ վայ է գերե մեզի, որ գսենք երկինք են Աստված գնայի մեզի, եւ մենք այս բոլորը չենք գնել, վնասուրի այսօր չնեմ, բաղը գնեմ, այլ խոսքով կործմը գծիկենք բաղբան, ընդհակառակը այդ կործը սկիզբեն մրե, այսօրվան կործը մի ծկեր բաղբան, ինչ որ ունիս մրե, կատարե, ամբողջացուր, եւ հետո կու կյանքիդ նպատակը ինչ որ է, Աստված ինչ որ քրած է երկինքի արքայության մեջ, ինքնապերապար ամեն ինչ հեզասահ կընթանա։ Հետևաբար մեր բոլորին բարդքն է, բարդավորությունն է, որ որպես հավատացյալներ, որպես մեղավոր արարածներ, ամենօրյա դրությամբ ագամա թե գամա մեղքի մեջ կմտնենք, անդրադառնանք մեր սխալին, սրբակրենք մեր սխալը, ուրիշին ըսի ըսավներով, ուրիշին սխալներով չսպաղինք, մենք մեզ նայինք, մենք մեզ քննադատենք, եւ հետո երբ ամեն ինչ գադարյան ըլլա, սրբության ճանապարհին կալած ըլլան, այն ժամանակ իրավունք կունենան ուրիշը քննադատելու, ուրիշին սխալները նայելու, եւ այդ բոլորին համար բարդ է մեր բոլորիս աղոթել միշտ Աստծո,
աղոթել, որ Աստված մեզ մեր յուրաքանչյուրին առավել եւս իր Աստվածային իմաստությունը դա, իր սերը, որ տարածած է ամբողջ աշխարհին վրա, առավել եւս թափել, ու մանավանդ այդ իր սերին ու կուրկուրանքին մեջ նաեւ մեզ եւս իր քթությամբ ու ողորմությամբ նայի։ Եվ երբ այս բոլորը Աստված Աստուծո գաղութենք, վստահ եղենք, որ ձեր բոլոր աշխատանքները այնպիսի բաներ կլան, այնպիսի բարականեր առջև կգտնվիք, որ հազար անգամ փառք Աստուծո կուտակ, ասելու համար, որ այլևս ամճնանիկ բան մչունիմ, որ ուղիղ կերպով կուսուցանեմ իմ տիրոջս կատարած հրահանգները, եւ այդ տիրոջս կատարած հրահանգները ինչ են, եթե ոչ անոր սերը, անոր ողորմությունը դալ նաեւ ուրիշին, հոգալ իմ կյանքս այնպես անել, որ միայն չմտածեմ իմ փառամոլությանս մասին, թրամին հետևեն, թրամը որպես միջոց օգտագործել եւ ոչ թե կյանքի նպատակ օգտագործել, այո, կարևոր է, բայց անոր մեջ եւս ըսկուշը լան, որ երբ թրամին հետևեն գերտանք, Քրիստոս այս ժամանակ մեզ մեր յուրաքանչյուրին կսկուշացնե, որ ամենայն բծախնդրությամբ ու ըսկուշությամբ երտալ այդ մանուլ մամոնային չարեն խապկանքներեն, որ մեզի պիտի տանի այնպիսի դերմը, որ ոչ թե ես ուզեմ, այլ չարը, այլ ընդհակարակը մոտենանք, եւ այդ փառքը Աստուծո փառքը միայն գվայել է, միայն Աստուծո կպատկանի այդ փառքը, ուրիշ փառք չկա սիրելիներ, եթե այդ թրամին հետևեն էր տանք, այդ փառքին հետևեն էր տանք, վայ եկերը մեզ, ցկենք, որ փառքը մեր հետևեն կա, մենք չերթանք այդ փառքին հետևեն, երբ չենք երթար, վստահ եղեք, որ այդ փառքը մեր հետևեն կուկա, եւ երբ մեր հետևեն կուկա, մենք կփորձենք ավելի հեռանալ, եւ երբ ինքը մոտենա, մենք գուզենք մոտենալ, անող քաղցրությունը վայելել, բայց անոր քերիր չդառնալ, հետեւաբար բոլորս միասնաբար մանավանդ այնպիսի շրջանի մեջ կգտնվին, որ հարաճիկա օրերուն արդեն բնականաբար ինքնապերապար գիտենք, եւ հարաճիկա օրերուն երորյա դրությամբ մենք պիտի ունենանք ծոմապահության օրեր, առաջավորած բախքի օրեր, ձեր բացատրությամբ, ժողովրդական բացատրությամբ Սուրբ Սարգիսի դոնին առիթով այսպես ուղղված, որ այլևս մեզ մեր յուրաքանչյուրին բերնեն պիտի չելեն այդ խոսքերը, այն ընդհակառակը պիտի ասենք առաջավորած բախքը, եւ այդ առաջավորած բախքը, որ վաղ նարավոտյան գսկսի, վստահ եղեք, որ ձեր սրդերը, ձեր մարմինները, ձեր ամբողջ հոգին մաքրեցեք, եւ այդպես եղեք մեգական Աստուծո ընդիր անոտներ, Աստուծո օծյալ ու մշակներ, այնպիսի մշակներ, այդ ծոմաբաղության ընթացքին ըլլակ մեգական այնպիսի զավակները Քրիստոսի, որ ամճտարիք բան չունենակ, եւ միայն ուսուցանեք մեր տիրոջ Հիսուս Քրիստոսի բրկության ավետարանը, եւ անոր հետ պարավորենք ամենասուրբ երորդությունը, որով օրդնյալը լակ հավիտյանս հավիտենից, ամեն։